Առաջիկա ընտրություններում այս վտանգը ըստ էության կրկնապատիկ պետք է դիտարկել, որովհետև քրեական խմբերը փորձելու են օգտագործել փողը քվեարկությունը ամբողջությամբ վերահսկելի դարձնելու համար, ահաբեկելով տեղամասերում մարդկանց, մանիպուլյացիայի ենթարկելով քաղաքացիներին, սոցիալ, տնտեսական կախվածության միջոցով և միաժամանակ ծառայել որպես արտաքին ուժերի ազդեցության գործիք։ Այս սա ամենավտանգավորն է, քանի որ քրեական աշխարհը, գողական աշխարհը սերտորեն կապված է Ռուսաստանի պետական մարմինների հետ, անվտանգության մարմինների հետ և ազդեցության ցանցերի հետ, այն գողական աշխարհը դառնալու է Հայաստանում հիբրիդային պատերազմի գործիքներից, բաղադրիչներից մեկը։ Այն ներգրավվելու է քաղաքական գործընթացների մեջ և ներսից, և դրսից։ Գողականները և գողերը հիմա վխտում են Երևանի սրճարաններում և ռեստորաններում։ Սրա համար որևէ մեկը պատասխան չի տալիս, իբրև Հայաստանում քրեական ենթամշակույթի մասին օրենք կա։